Համեմատենք այսօր Զելենսկու գործողությունները եւ Նիկոլ Փաշինյանի գործողությունները։ Պատերազմից ընդառաջ ինչ է արել Նիկոլ Փաշինյանը պատերազմը կանխելու համար։ Զելենսկին որպես երկրի նախագահ կիրառել է իրեն միջազգային իրավունքով հասանելի բոլոր միջոցները։ Դիմել է ՄԱԿ, գումարել է անվտանգության խորհրդի նիստ, դիմել է ՀՀԿ, դիմել է միջազգային հանրության իր այդ սպառնալիքի, պատերազմի սպառնալիքի մասին արդեն մի քանի ամիս, չէ, գնում է միջազգային քննարկում, Ռուսաստանի Դաշնությունը մինչև փետրվարի 24-ը հերկում էր, որ ինքը մտադիր է արձակվել Ուկրաինայի վրա բոլոր ասիաններում, եւ այդ բոլոր գործողությունները, որը որ մեր աչքի առաջ էին, այդ միջազգային կոնսոլիդացիան, որը որ տեղեր ունեցել Ուկրաինայի շուրջ, առհասարակ չէր կարողանա տեղի ունենալ, եթե ինքը Ուկրաինայի ղեկավարությունը դա չաներ։ Եվ այստեղ մենք պարզ տեսնում ենք տարբերությունը Հայաստանի ղեկավարության վարկագիծը պատերազմից առաջ, երբ որ հասկանալի էր, որ ռազմական բախումը անխուսափելի է, Հայաստանը նույնիսկ եւ Արցախի պաշտպանության բանակը համապատասխան ռազմական պատրաստություններ էին կատարում եւ այլն, սակայն միջազգային հարթության մեջ որևէ գործողություն մենք համաչափ այդ վտանգին, որը որ մեզ սպառնում էր, չենք արել։ Ինչ է դա նշանակում միջազգային հանրության համար։ Միջազգային հանրության համար դա նշանակում է, որ Հայաստանը նույնպես շահագրգռված էր պատերազմի մեջ, ինչքան որ Ադրբեջանը։ Պիտի ճուլտային, որ Ադրբեջանը ագրեսիա սկսեց։ Եվ այդ իրավիճակում տեսանք, որ առաջացավ հավասարության նշան, գրեթե հավասարության նշան։ Իհարկե, պատերազմի ընթացքում Ֆրանսիայի դիրքորոշումը եղել է Հայաստանի օգտին, եւ Ֆրանսիան չնայած եւ Հայաստանը չի ընդունել իր առաջարկվող օգնությունը, այնուամենայնիվ ամբողջ այդ պրոցեսում փորձում էր թե իր կողմից որևէ ջանք գործադրել Հայաստանին օգնելու համար, որպես պետություն, թե որպես մոդերատոր միջազգային ինչ-որ մի պրոցես ձեռնարկելու համար, բայց դա Հայաստանի ղեկավարության ընտրությունն էր։ Հայաստանի ղեկավարությունը մերժեց միջազգային հանրության։ Դուք այսինքն ասում եք, որ Նիկոլ Փաշինյանը Իլհամ Ալիևի հետ միասին սադրեց 44-օրյա պատերազմը, ես ճիշտ եմ հասկանում։ Ես նկարագրում եմ եւ փաստով մենք բոլորս տեսնում ենք տարբերությունը Հայաստանի ղեկավարության վարկագծի եւ Ուկրաինայի ղեկավարության վարկագծի։ Առհասարակ այս մոլորակի վրա այնպես չի, որ ցանկացած մեկը կարող է պատերազմ, այսպես ասած, կազմակերպել, իրականացնել եւ այլն եւ այլն, նախատեսված են մեխանիզմներ դա կանխելու համար։ Որից չօգտվեց Հայաստանը, ոչ մի մեխանիզմից չօգտվեց։